Այս 6 ամիսների ընթացքում ես սովորել եմ կապի հնարավոր միջոցները եւ վստահ եմ, որ իմ հետագա ծառայության վայր մեկնելիս ես բավարար գիտելիքներ ունեմ, որպեսզի կարողանամ իմ հայրենիքը պաշտպանեմ։ Այս վստահությամբ ու հայրենիքին արժանի զինվոր դառնալու պատրաստակամությամբ էր Վահե Կարապետյանը ծառայում բանակում։ Նկարահանումներն արված են շուրջ 2.5 տարի առաջ։ Հենց այդ ժամանակ էր հրամանատարական կազմը որպես գերազանցիկ շարքից առանձնացրել կապավոր Վահեին, որը 44-օրյա պատերազմում նույնպես մեկ վայրկյան անգամ չերկմտեց իրեն առաջադրված մարտական խնդիրը գերազանց կատարելու համար։ Մենքան հաճույքով էր գնում բանակ, նախ ինքը սիրում էր այդ ծառայության ընթացքում, չգիտեմ, անընդհատ ոգևորված խոսում էր։ Վահեն բազմաթիվ նախասիրություններ ու նպատակներ ուներ, տարբեր երաժշտական գործիքներով էր նվագում, նկարչությամբ զբաղվում, ծառայության ընթացքում էլ միշտ ժամանակ էր գտնում սիրելի զբաղմունքների համար։ Նկարի կռիվը, որ ինքը նկարել է, իմիջայլոց 20 թվականի ապրիլին է նկարել։ Վահեի կյանքի, ծառայության ու նվիրումի մասին մայրն անթակույցը պարտությամբ է պատմում ու նաև հիշում։ Պատերազմի օրերին որդու հետ հաճախ չէր խոսում, սակայն երբ էլ որ հասցնում էր մի քանի բառ փոխանակել, հարցերին պատասխանը մեկն էր. Ամեն ինչ լավ է։ Վահեի հետ խոսել եմ հոկտեմբերի 11-ին, ժամը 8-ի կողմը։ Շատ հանգիստ խոսեց ինձ հետ, ասեց՝ «Մամջան, ամեն ինչ նորմալ է, լավ եմ»։ Հանգիստ էր խոսում ու լռություն էր, ասեցի՝ «Վահե ջան, քեզ լավ նայի, ես գիտեմ, որ քեզ բան չի լինի»։ Ասեց՝ «Գիտեմ, մամ ջան»։ Ու այդի վերջի խոսակցությունն էր այս հետ։ Ռազմաճակատում որդուն կորցրած Կարապետյանների կյանքի շարունակության խորհրդանիշն է դարձել կրտսեր Վահեի ծնունդը։ Ջուն, քղճիրիս։ Ինձ ասում են Վահե, ինձ այդ ժպտում շատ ժպտեր եսիկը, հա։ Լույս, հույս, նոր կյանք, տանը կա աշխուժություն, բոլորը սպասում ենք աղջիկս, ամուսինս, շատ ուրախ երեխուն, սիրելը, ինքը մի հատ, հետո ես մի տեսակ ոնց որ ուրախանում եմ էլ սրտանց, որովհետև ուրախություն ամեն դեպքում, աչքդ բացում ես, արթնանում ես իրան սիրելով, իրա ամեն ինչը նայելով, դե հելը որ 20-օրական է, մեջ ոնց որ ինքը էստան մեջից լինի, ոնց որ միշտ ինքը մեզ հետ է եղել, Վահես։ Տիկին Կարինան անկեղծանում է, որդու կորստից հետո երեխա ունենալու մասին երբեք չի մտածել։ Նույնիսկ որդեկորույս շատ մայրերի կրկին մայրանալու մասին լուրերը երբեմն իրեն զարմացրել են, բայց իր հղիության մասին անսպասելի լուրը փոխեց բառացիորեն ամեն ինչ՝ ոգևորության և ապրելու նոր շունչ արտնացնելով ընտանիքում։ Չենք պլանավորել, շատ-շատերն էին ասում, մի հատ փոքրիկ ունեցեք, երեխա, ես չէի հասկանում իրանց։ Ինքը իրոք աստծո տված բալիկ է, ամուսինս ասեց, դե եթե ապրում ենք, ուրեմն երեխա էլ պետք է լինի։ Ես արցնում եմ, ասում եմ Արմեն, բա կարող ասենց, կարողանես, թե տարիքից ելնելով, թե այդքան ստրեսից հետո, ճիշտ ասած, այդ ընենց ստացվեց, որ ամեն ինչ շատ լավ էր ստուգումների ժամանակ եւ ամեն ինչ, ամուսինս ասում էր, մենք չէլ այդ երեխու հետ կապրենք։ Կյանքը հայրենիքին զոհաբերած Վահեն բազում երազանքներ անկատար թողեց, որոնց կրողն ու իկատարածողը կրտսեր Վահեն պետք է լինի, ասում է տիկին Կարինան։ Ամեն անգամ փոքրիկին նայելիս էլ համոզվում, պետք է ապրել, լինել ուժեղ ու անկոտրում, ժամանակ կորցնելու իրավունք չունեն։ Նույն խորհուրդն ու հորդորը նաև որդեկորույս մյուս ծնողներին է տալիս, ընդգծելով՝ կյանքը շարունակվում է, ու այդ շարունակությունը պետք է իմաստավորի նոր մանկան ճիչը։ Պետք է, որ բոլորը համարձակություն ունենան ու եթե չի ստացում մի բան անեն, որ անպայման ստացվի, պետք է ունենան, ես ուզենամ, որ ունենան, ես նույնիսկ կոչ եմ անում անպայման, որովհետև հրաշք է, երբ որ, չգիտեմ, հիմա Վահեն իմ շունչն է, ճիշտ ասած, ես կրծեր Վահեն իմ շունչն է, ես չգիտեմ, երբ որ իրան իմ ձեռքն է վերցնում, հետո հղիության ընթացքում, երբ որ ես իրան կրում էի սրտիս տակ, պատկերացնում եք Վահեի կորուստից հետո, դու գիտես, որ քո սրտի տակ մի հատ սիրտ է բաբախում։ Ես ուրախանում եմ, երբ որ տեսնում եմ անընդհատ մայրերը բալիկ են ունենում կամ ուզում են ունենան։ Աստծո հաջողությամբ ես մյուսն էլ կունենամ, անկեղծ եմ ասում։ Հովհաննես Պարաշյան, Վորոդյա Տեր-Աստվածատրյան, Զինուշ,